Արքան գլխավոր շտաբի հայտարարությունը նա ռազմական հեղաշրջման փորձ որակեց Փաշինյանը։ Դուք համամիտ չեք դրա հետ, այդ մասին արտահայտվել եք, ինչով եք պայմանավորվում։ Նշանակում ռազմական հեղաշրջում։ Մեր ժողովրդին անդադար խաբում ու մանիպուլացնում են, հիմա էլ խաբել եւ մանիպուլացրել են։ Նաեւ միջազգային հանրությանն են ստել եւ մանիպուլացրել, որ ստանան աջակցություն միջազգային հանրությունից։ Ուրեմն ռազմական հեղաշրջում նշանակում է, որ զինված ուժեր ցանկացած երկրի գնում են եւ քաղաքացիական իշխանությունը վերցնում են իրենց ձեռքը, քաղաքացիական իշխանության ղեկավարներին են կալանավորում են եւ զորքեր են հանում փողոցներ։ Անկամ դրա փորձ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում նման փորձ, անկամ փորձ չի եղել եւ վարչապետը այդ առումով մանիպուլացնում է ԳՇ հայտարարությունը, որպեսզի իշահ իրեն օգտագործի եւ փորձի այս իրավիճակում էլ որոշակի համախոհություն գտնել քաղաքացիների մոտ, որ նայեք, զինված ուժերն ուզում էին խլեին ինձ այս իշխանությունը, ես բան եմ անում, չեմ տալիս, եկեք ինձ պաշտպանեք։ Զինված ուժերը ռազմական հեղաշրջման փորձ չեն արել, պաշտոնապես ասում եմ։ Քրեորեն հետապնդելի որևէ արարք, տար, հատկանիշ գույցուն չունի նշված հայտարարության մեջ։ Ապագա պրոցեսների հետ կապված, եթե ապագայում կլինեն զարգացումներ, ապագա այլ գնահատականներ կտամ։ Ես ինքս բնականաբար դեմ եմ զինված հեղաշրջմանը եւ հիմա էլ պնդում եմ, որ զինված հեղաշրջումը եւ դրա փորձը չի եղել։ Եթե զորքերը հանեին փողոց օրինակ, եթե տանկերը հանեին փողոց օրինակ, ես ուղղակի ասում եմ, որ այդ հայտարարությունը վարչապետը իշահ իրենա ծառայացնում։ Իսկ ինչու է ծնվել այդ հայտարարությունը։ Հայտարարությունը ծնվել է մի պատճառով, որտեղ վարչապետը հետևողական կերպով գլխատում է առանց այն էլ հարվածի տակ ընկած զինված ուժերը։ Զինված ուժերում չեն մնացել, ես օրինակ չեմ ճանաչում հիմա կոռումպացված գեներալ, ես չեմ ճանաչում թալանչի գեներալ, չկան, հասկանում եք, եւ 3 տարվա մեջ ոչ մի կոռումպացված գեներալ չի դատվել, ոչ մի։ Այսինքն վարչապետը դուրս է եկել իր կողմից ազգային հերոսի կոչում տված մարդկանց, իր կողմից գեներալ գնդապետի կոչում տված մարդկանց դեմ։ Եթե նրանք վատն են, չպիտի տա իր գեներալ գնդապետ եւ ազգային հերոս։ Եթե լավն են եւ տվել ես, հետեւաբար փորձես անում գլխատել զինված ուժերը այս ջարջախված վիճակում, եւ զինված ուժերն ասում է եղբայր, մի արա նման բան, որովհետև ամեն ինստիտուտ, պետական ինստիտուտ, պետք է ինչ-որ մեկին ունենա, որ այդ մեկը կանգնի ու ասի ստոպ։ Մեկ տարի առաջ այս ինստիտուտում առաջի ստոպը ես եմ ասել վարչապետին, ստոպ։ Երբ որ ասել եմ, որ դուք հայտարարեցիք, որ ովքեր որ կաջակցեն հարակվեին, նրանք ազգի նվիրյալներ են եւ սրբեր, իսկ ովքեր որ չեն աջակցի եւ դրան դեմ են, նրանք կհայտարարվեն ազգի դավաճաններ, չգիտեմ ինչեր։ Այդ օրվա իմ ելույթը հիշեք։ Ես կանգնեցի եւ այդ ստոպը այս ինստիտուտում ես եմ ասել առաջինը։ Զինված ուժերում այդ ստոպը ասում է հիմա գլխավոր շտաբը, որ ստոպ, արդեն հասել է սահմանագծին կործանման է ստանում։ Եվ այդ ստոպը ուղերձա վարչապետին, որ նա կանգ առնի, գնա, նստի հետները խոսա, գան ընդհանուր եզրահանգման եւ գտնենք լուծումներ։ Ես պատրաստ եմ լինել դրա միջնորդը, պատրաստ եմ լինել նաեւ միջնորդը փողոցի ընդդիմության եւ իշխանության միջև, բայց ես գտնում եմ, որ այս իրավիճակը չի կարող հանգուցալուծվել այն պայմաններում, երբ որ երկրում չկան ոչ պաշտոնյաներ, ոչ էլ պետական ինստիտուտներ։ Նայեք, չկա խորհրդանի նախագահ, չկա ազգային անվտանգության քարտուղար, օրինակ, տեսել եք ազգային անվտանգության քարտուղար, մի հատ մի բան լսած կա Կիրյանից։ Ասենք Սերժ Սարգսյանի հարցազրույցը գնաց մի հատ ինտերվյու տվեց, դեմ խոսած ու վերջ։ Ազգային անվտանգության վերաբերյալ որևէ բան լսած կա, այդ մարդը հեղափոխության մասին գիրք էր գրում։ Թշնամին տեսնում էր, որ այս մարդը պոստար է գրել, հեղափոխության մասին գիրք եմ գրում։ Պարապա, հասկանում եք։ Եվ թշնամին ասավ, լավ, որ ցած ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը գիրքա գրում հեղափոխության մասին։ Մենք էլ էս հա պատրաստենք պատերազմի։ Ես պատասխանում եի հարցի, վայ ջան, երբ որ հարցին պատասխանում եմ, թող վերջացնեմ, այսինքն կա դու վրազես։ Պարոն Մարոյան, հիմա ուզում եմ խնդրեմ նորից ներկայացնել։ Ես նորից չեմ ներկայացնել, Վայաջան, դու ուշացել ես։ Կվերցնես, ուրեմն, ձայնագրությունը կօգտագործես։ Չեմ վիճում ես քույր։
Վայջան, դրա մասին խոսեմ, ուրիշ հարցեր։ Պարոն Մարուկյան, տեսեք, հիմա կարող է Փաշինյանը հակադարձել, նա այսօր երկու փաստի մասին է ընդգծել, որ կառավարության որոշմամբ զինծառայողների ամսական մաքուր աշխատավարձն է բարձրացել, 20-ի բյուջեի պաշտպանության նախարարությանը 307 միլիարդ հատկացվել։ Հիմա նա կարող է այսպես հակադարձել, որ չի գլխատում բանակային անկախ աշխատավարձը բարձրացրել։ Այն որ մի հատ բանա չէ լինում, որ ասենք հայրը տան ղեկավարը երեխայի համար ասենք առնում է մի հատ, ասենք ինչ, բոթազներ օրինակ, երեխան ուրախանում, ասում է լավ է, բոթազները կարիք է եղել արելա, չէ, եւ մի օր երեխան օրինակ հոր կամքը չի կատարում, տվյալ պարագայում հոր կամքը պետության ղեկավարի կամքը հակասահմանադրական կամքա եւ պետականականդ կամքը, դեռ ինքը հիշում, ասում է, բայց հիշում ես, որ քո համար բոթազ եմ առել, հասկանում եք, սա մանկապարտեզ է, ինչ, այսինքն դա, այսինքն նախ այն ինչ որ բարձացվելա լավ չի բարձացվել, սա մեկ ստեղից սկսենք, եւ մենք առաջարկել ենք անդադար, որ առաջնագծում կանգնող պայմանագրային զինծառայողների աշխատավարձերը բարձացվեն, այն ինչ որ բարձացվելա բան դա միզեր է, եւ երկրորդը չի կարելի նման բաները երեսով տալ, դու մերեսով ատանի ու այդ զոհված սպաների ընտանիքների ում ա ուզում, էլ է դու ա ասում, որ բա գիտեք, մենք չգիտեմ, հա ու մեկ էլ ասեմ, որ դուք եք սաղարել բան, բայց ինչ եք վախենում քն փաստավակում ստեղծելու, եթե վախ չունեք, եթե արդար եք, եթե ազնիվ եք, ուզում ա փաստավակ խումբը քննեն ձեր ամենավերջին դուշմանները, ոչ մի բան չեն կարող գտնել ձեր վրա, ոչ մի բան, եթե վախ չունեք, ինչի չի ստեղծվում, ընդ որում փաստավակ խումբը չի լինելու այդ տրամաբանության մեջ, էլի որ իր ամենավերջին դուշմաններով ա ձևավորված, բայց ինչի՞ չի ուզում ստեղծվի։ Պարոն Մարուկյան, իսկ հիմա ինչի՞ է բանակ ուզում գլխատի։ Որտե՞վ այդ բոլոր ապացույցներն ուզում են վերացնեն, օր-օրի ուզում են վերացնեն։ Ինչ կա ուզում են վերացնեն, սրբեն, մաքրեն, հետո ասեն՝ «Բավ է մեղավոր»։ Դե ասում է Օնի Գասպարյանը, բայց հրաժարական ներկայացնի, բանակն էլ իրեն է ենթարկվում։ Եղավ, դե ասում է Օնի Գասպարյանն էլ իր ասելիքն ասել, ասելու բան չունի։ Ինչպես կմեկնաբանեք Չավուշովի երեկվա հայտարարությունը, այդ երբանից է թուք են սկսել անհանգստացնել Հայաստանի տեղի ունեցող ներքին քաղաքական իրադարձությունները։ Ուրեմն չեմ ուզում մտնել հիմա միջազգային այդ հայտարարությունները մեկնաբանել, առանց մեկնաբանության եմ թողնում։ Պարոն Մարուկյան, այս ստեղծված իրավիճակում, երբ որ հակասություններ կան գլխավոր շտաբի եւ վարչապետի մեջ, բանակը ում պետք է ենթարկվի։ Վարչապետ ասում է, ես եմ վարչապետին պետք է ենթարկվի, նախարարի պաշտպանը։ Դրա համար կա սահմանադրություն, դա ասենք, դա իրար հարցնելով չեն որոշում, բա բանակում կա սահմանադրություն։ Հիմա կարող ես հուշողի կզրուցել ու որոշել բանակում պետք է։ Կա սահմանադրություն գրած ամաչ, թե բանակում է ենթարկվում։ Ես չեմ ուզում բամբասանքներով, տեղեկություն չունեմ, բայց ուզում եմ մի բան ասել։ Նաև թող Փաշինյանը լսի։ Հայաստանի Հանրապետությունը դիկտատորական երկիր դառնալու ռեսուրս չունի։ Չկա այդպիսի ռեսուրս։ Ոչ էլ այս իշխանությունն է նման կամային հատկանիշներով ոչտված։ Էնպես որ մոռացեք։ Թող հայտարարի։ Թող հայտարարի պարետային ժամ։ Չգիտեմ, հասկանում եք, ես հիշում եմ 2018 թվականի օրերը, երբ որ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ իշխանությունը, որ մարդիկ փողոցում էին հազարներով, ինչ էր անում, ամենօրյա ռեժիմով իր ամեն քայլը նոր սխալ եւ նոր վատ իրավիճակ է ստեղծում ինքն իր համար, ինքն իր համար, ոչ որ ինքն իր դեմ աշխատելու ստիներ, ամեն օր, հիմա իմ տպավորությամբ նույն բանն անում է Փաշինյանը, այդ մարդը չի ուզում իրան խելացի մարդկանցով համախմբի, ես վիճակը երկրից հանի, երկիր ես վիճակից հանի։ Իսկ մենք ինչ ենք խոսել այսքան ժամանակ։ Իրան ասել ենք հողատու, չենք ասել, չէ՞, ասել ենք դավաճան, չենք ասել, չէ՞, վիրավորել ենք, չենք ասել, չէ՞, բայց մեր այսքան չափավոր պավածքին արձագանքը էսա ԱԺ նախագահ հարամարումա մեզ, մեզ հարամարում։ Լավ, շնորհակալություն։ Այդ իրավիճակից դուրս գալու համար վարչապետը առաջարկեց քննարկումներ անելու։ Այդ հարցին եմ պատասխանել, դուք ուշացել եք։ Ինձ հետ ոչ ոք չի կապվել։ Ես վարչապետ հրապարակային ասում է պատրաստ եմ։ Կներեք, ես հիմա հրապարակային 1000 բան ասեցի, գնա վարչապետին հարցնի կպատրաստի։ Արդի դեպքում հարցնում եմ, պարոն Մարուկյան։ Ինձ զանգել է վարչապետը, որպես զանգի կիմանանք ինչ օրակարգով ուզում հանդիպել։
ինչ հարցի շուրջ է ուզում հանդիպի, կորոշ ենք հանդիպեք, թե չէ։ Իսկ նախագահը օթում, ասում վարչապետը, օրինակ վարչապետը հայտարարել է, որ ուզում ենք անել կոնսուլտացիաներ։ Ժամը 11-ին խորհրդին իստա, ուր է իմ քայլի ֆրակցիայի ներկայացները։ Ո՞ եկիր մենակ վարչապետով չի։ Պետք է մարտի գան ներկայանան, այս է առաջի կոնսուլտացիան սա է։ Պարոն Մարուկյան, իսկ Արմեն Սարգսյանը կոնսուլտացիան ու բան։ Դուք եք նախաձեռնել, թե նախագահի կողմից է առաջարկվել։ Ստաբելություն չեմ տեսնում, բայց քիչ առաջ ինձ զանգել է նախագահի աշխատակազմի առաքարքի պետը, եւ եթե ինքն է չզանգեր, ես էի նախաձեռնելու, որովհետեւ այլ ընտրանք չկա դրա։ Այո։ Շնորհակալ եմ։